Problemi ծավալները ակնհայտ մեծ են։ Ասենք եթե մենք կարող ենք դեպի Հայաստան ինչքան էր, մի տոննա էր, թե 2 տոննա էր, թե ինչ էր այդ տոննա, չէ՞։ Մենք քանի արդեն դեպք ունենք, որ կամ տոննայով, կամ հարյուրավոր կիլոգրամներով դեպքեր ենք բացահայտում։ Սա ազդակա, որ մենք պետք է շատ, շատ, շատ մեր մեթոդները նախ իսկապես պետք է փոխենք, որովհետև մենք հին մեթոդներով մեր կողքով կարող անցնեն, մենք գլխի չընկնենք, թե ինչ է կատարվում։ Շատ կարևորում եմ շնագիտական ծառայությունների զարգացումը և այստեղ միջգերատեսչական էլի համագործակցությունը և այդպես շարունակ։ Խնդրեմ, պարոն Բադասյան։